78 դեմ 8 դեմ 7 որոշում ընդունվել է։ Անտեսում է խոսափողը, ես ստիպած եմ նորից ձեզ դիտողություն անել, քո խոսքի ազատության իրավունքը ազգային ժողովում կանոնակարգված է, հելակորույց աշխատ, բավական է, նստեք ձեր տեղը։ Ես կարծում եմ դադարացրեք, այդապես շարունակում եմ միստը, ուշադիր, հաջորդ քվեարկությունը։ Քվեարկությանը դրվում Հայաստանի Հանրապետության նախագահի ներկայացրած Հայաստանի Հանրապետության և վերակառուցման և զարգացման միջազգային բանկի միջև 2015 թվականի ապրիլի 8-ին ստորագրված էլեկտրահաղորդման ցանցի բարելավման ծրագրի վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին հարցը։ Քվեարկությունը։